Կարևցեց, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հունիսի 9 Արցախի հերոս Վլադիմիր Բալայանի հիշադակի օրն է։ Միայն Ուրֆայի մեջ աջող Շելենգոն Փանջարեղենը դարբեր հիվանդություններ կփուժե։ Ջավախքի մեջ վնասեր են հայկական եկեղեցին ու քերեզմանները։ Հայաստանի Հանրապետության մեջ մեկ օրվա ընթացքին հաստատվել է կորոնավարակի 350 դեպք։ Կարող է արդյոք Իսրայելը հարված հասցնել Ռուսաստանին աչակցելու համար։ Ուրարդու մորձված թակավորություն ֆիլմը գծուսատրվի իսպանական հերուստադեսությամբ։ Հունիսի 9 Արցախյան ազատամարտի մասնագիտ, Արցախի հերոս, ազատագրական բանակի, Արցախի ջագատի հրամանատար Վլադիմիր Բալայանի հիշադակի օրն է։ Վլադիմիր Բալայանը ծնած է 1958 թվականին փետրվարի 14-ին Մարտագերդի շրջանի Մոխրատախ գյուղին մեջ։ Մարտագերդի խմբագրության մեջ աշխատել է որպես տեբակրիչ, ծառայել է խորհրդային բանակի մեջ։ Զորացվել է ետք ընդունվել է Ստեփանագերդի քաղաքատնտեսական տեխնիկումը, որն ավարտել է 1983 թվականին և աշխատանքի անցել է հայրենի գյուղի տնտեսության մեջ որպես գյուղատնտես։ 1985 թվականին աշխատել է Մարտագերդի անդարտնտեսության մեջ, երբ Ղարաբաղյան շարժման խաղաղացույցերուն փոխարինե զինված բայկարը։ Վլադիմիր առաջին քիզին էր որպես ջոգադի հերամանադար։ Եղեր ազատագրական բանակի Արցախի ջոգադի հերամանադարը, մասնակցել է Բուզլուխի, Մանաշիտի, Էրկեջի, Ղարաչինարի, Իմքերվենտի, Ձամցորի, Դողի, Աղդապանի, Մարաղայի, Սրխավենտի, Օրտապայայի, Բաշքյունեպայայի, Մանիկլուի, պաշտպանական ու ազատագրական մարտերուն։ Միայն երկու անգամ իր ջոգադին հետ մասնակցել է Մարտագերդի ազատագրմանը։ 1991 թվականին ծմերը Շահումյանի մեջ հանդիպեցան Վլադիմիր Բալայանը և Լեոնիդ Ասկալտյանը։ Այդ ծանոթությունը անոնց ճակատագրով գաբեց իրար ընդմիշտ։ Այդ ծանոթությունը ճակատագրական եղավ ողջ ազատագրական բայկարի համար։ Այն զորամիավորումը, որ հիմնեցին Լեոնիդ և Վլադիմիրը 1990-1991 թվականներուն, գոչվեցավ ազատագրական բանակ, որի նմանը չեղած բոլոր ժամանակներու հայկական զորամիավորումներու պատմության մեջ։ Զորախումբի մեջ կդիրեր թե չերմ բարեկամային մթնոլորտ, թե խիստ կարգապահություն։ Զինվորներուն խստի վարկելված էր օգտագործել ինչպես ալկոհոլ, այնպես էլ ձխախոտ։ Անոնք կդիրաբեդեին արևելյան մարդարվեստներուն և անընդմեջ կոփում իրենց մարմինը։ Նույնիսկ ծանր մարդերեն ետ կամ մարդերու օրերուն զինվորները չէին դադարեցնել մարզումները։ Սակայն ամենակարևորն ու հատկանշանականը երկու հրամանատարներու իրար հանդեպ ունեցած բացարձակ վստահությունն էր՝ հավատը, սերը։ Շատերուն գզարմացներ Վլադիմիրի սկսպունքայնությունը, երբ թշնամին մոտեցեր է Մարտագերդին, գինը դակնաբահար լալով խնդրեր է Վլադիմիր, որ ան ընտանիքը դուրս բերե քյուղեն։ Սակայն Վլադիմիրը անկոտրում էր. «Եթե ես ընտանիքս հանեմ, գսեն հրամանատարը կփախի»։ Եվ մինչև վերջին օրը իր ընտանիքը մնաց քյուղին մեջ։ Ազատագրական բանակը փայլուն հաղթանակներ կդոներ։ Երկու տարվա ընթացքին անոնց մեջ մասնակցելով մարտական գործողություններու ազատագրեց 24 քյուղ, պաշտպանելով ամբողջ շրջանը և ունենալով ընդամենը 4 զոհ։ Թշպախտապար 5-րդ և 6-րդ եղան իրենք երկու հրամանատարները։ Վլադիմիր Բալայանը մասնակցել է մարտական գործողություններուն Մարտագերդի Շահումյանի, Ակսերանի, Հատրուտի և Լաչինի շրջաններուն։ Զոհվեր 1992 թվականի հունիսի 9-ին Չայլու գյուղի խրամատներուն մեջ։ Հետմահու բարգևադրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով և արիության համար մեդալով։ 2019 թվականի օգոստոսի 31-ին Արցախի Հանրապետության 28-րդ տարեդարձի գաբակցությամբ Վլադիմիր Բալայանին հետմահու շնորհվեցավ Արցախի հերոս կոչումը և ոսկե արձիվ շքանշանը։ Հուշարձանը տեղադրվել է անոր անունը գրող Մարտագերդի դպրոցին մեջ, ամուսնացած էր ուներ 3 երեխա՝ Գահանգչի Աղափեգալինչի քերեզմանադանը։ Արևմտյան Հայաստանի ուրվանահանքին մեջ աջեցվող Շելենգոն անունով Փանջարեղենի փերկահավաքը, որ արդակինով նման է ծմերու գի ներքին դեսկով գհիշեցնե սեխի և ունի վարունգի համ, այս տարի ժամանակեն շուտը սկսած է։ Շելենգոնի փերկահավաքը կգադարվի 45 աստիճան չերմաստիճանը կերազանցով պայմաններով։ Ուրֆայի և Արևմտյան Հայաստանի այլ շրջաններուն մեջ լայնորեն սպարվող Փանջարեղենի չհասած դարը բդուղները կօգտագործվին մաշկային ցանի փուժման։ Փանջարեղենը գիջեցնել նաև արյան մեծ շաքարի դոգոսը և արյունը կմաքրե տոքսիկներեն։ Այս շատ նուր փանջարեղենը ջուղեն, բոգվելու անմիջապես ետքը պետք է իրացվի, այլապես շատ շուտ կվնասվի ու կգործնե համային հատկությունները։ Անհայտ անցիկ ծանր տեխնիկայով վնասեր են Ջավախքի Կոմանդ գյուղի մեջ գտնվող հայկական եկեղեցին ու դաջարի փագին մեջ գտնվող քերեզմանները։ Panorama.am-ի փոխանցումը տեղեկությունը հայտնել է Սպուտնիկ Քրուիզյան, հղում կատարելով Վրաստանի մշակութային ժառանգության բաղբանության ասկային գործակալությանը։
Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու փագին մեջ ծանր տեխնիկայի հետքեր գերեվին գարույցի երեք ճակատներու արևմտյան, հարավային եւ արևելյան գողմերեն։ Վնասվեր են քերեզմանները, ամենուր մարդկային ոսկորներեն։ Վնասվեր են նաեւ բարիսպնու շեմը, նշված է հաղորդակրության մեջ։ Գործակալության աշխատագիտները կբարձեն մշակութային ժառանգության հուշարձանի վնասման աստիճանը, իսկ ոստիկանությունը կփնտրե մեղավորներուն։ Գործակալության թիմումի հիման վրա ջավախքի ՆԳՆ ոստիկանության վարչությունը քրեական կորց հարուցեր է մշակութային ժառանգության հուշարձանի վնասման փաստով։ Հայաստանի մեջ հունիսի 9-ի թրության փաստատվեր է կորոնավարակի 13,675 թեպք, մեկ օրվա ընթացքին թեպքերու թիվը ավելցավ 350-ով։ Կորոնավարակեն ապակին վեր է 4,451 մարդ, այս պահին կփուժվի 8,933-ը։ Ընդհանուր առմամբ գրանցվեր է մահվան 291 թեպք, որ մեկ կորոնավարակի հետևանքով 217-ը, այլ պատճառներով 74։ Մեկ օրվա մեջ մահացել է 8 մարդ, նախորդ օր արձանագրվել է մահվան 2 թեպք այլ հիվանդության պատճառով։ Իսրայելը պատրաստակամություն հայտներ է աջակցելու Թուրքիային, Հունաստանի, Ռուսաստանի և Թուրքիա միջև պատերազմի թեպքին։ Եթե Ռուսաստանը մտադիր է աջակցել Հունաստանին, Իսրայելը անշուշտ ստիպված կլինի միջամտել հնարավոր ռազմական փախման և աջակցություն ցուցաբերել Թուրքիային, նշել են իսրայելցի պաշտոնյաները։ Հունաստանը կարող է ապավինել Ռուսաստանի աջակցությանը Թուրքիայի հետ պատերազմի թեպքին, գսվի Ռուսաստանի վզգելիատ օրաթերթի հոդվածին մեջ։ Լարվածությունը գաջի արևելյան միջերկրական ձովին, որտեղ գազի հանքավայրերու հայտնաբերումը թշնամություն կառաջացնե Հունաստանի և Թուրքիայի միջև, որոնք տասնամյակներ շարունակ կվիճին ռեսուրսներու, ջուրի, օդային տարածքի համատեղ օգտագործման պատճառով։ Թուրք-հունական հարաբերությունները վատթարացան այն փանեն ետք, երբ Անկարայի կառավարությունը հայտարարեց, որ գնախատես է նավթի և գազի հանքավայրեր շահագործել Հունաստանի, Կրետե, Գարբաթոս և Հրոդոս գղզիներու մոտակայքին։ Իսպանական RTVE-ի հերուստալիքի եթերին օրերս կգայանա «Ուրարդու մորցված թակավորություն» ֆիլմի հերուստապրեմիերան։ Այս մասին կհայտնի Infotheca 24 լրատվամիջոցը, վկայակոչելով ֆիլմի պրոդյուսեր Հայաս համաշխատային գրթական Գետրոնի դնորեն և հիմնադիր Դիքրան Մանասյանին։ Ֆիլմի ռեժիսորը Վակա Վարդանյանը ներկայացուցել աշխարհին հնագույն բնություններեն մեկը՝ Ուրարդուի պատմությունը։ Աստվածաշունչի մեջ Ուրարդուն կհիշատակվի որպես Արարատի երկիր, Նոիդաբանը ըստ Սուրբ Գիրքի գանկարած է Ուրարդուի լեռներուն Արարատի վրա։ Ուրարդուի բնակիչները դիեզերքի մասին հնագույն գիտելիքներ ու ժառանգորդներ են, ուշումներուն զուգահեռ զարգացած մշակույթ, դնդեսություն, աստղագիտություն և գերոնական կյանք ունեին։ Ուրարդուի թագավորները կգրվեին Ասորեստանի թեմ և առաջին թարի ստեղծերեն հին աշխարհի ամենամեծ դերություններեն մեկը։ Քիչ ուսումնասիրված է լալու պատճառով Ուրարդուն թերևս հին աշխարհի պատմության ընթացքին ամենախորհրդավոր ու քրավիչ պետություններեն մեկն է գսվի ֆիլմի նկարագրության մեջ։ Նկարահանումներում մասնակցել են նաև պատմապաններ, հնագետներ, հին աշխարհի պատմության մասնակիցներ։ Անոնց շարքին եղել են Աշոտ Մելքոնյանը, ՀՀԳԱ պատմության ինստիտուտեն, Միխայիլ Բիդրովսկին, Էրմիտաժեն, Իրվիկ Ֆինգելը, բրիտանական թանգարանեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին սեզի կներկայացնենք Քեղարդ երգեցիկ խումբ, այսօր ուրբաթ է բասե և չուրգուքա ստեղծագործությունը։ Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։